Rafia Armenyanı նույնպես մանկական երկեր է գրում, նա այժմ է լավվում է, և պիտի ասեմ մի հետաքրքիր դետալ, որ նրա կինը երկար տարիներ ղեկավարել է այն երգչախումբը, 250 կամ 300 տարի առաջ երգել է Վոլֆգանգ Ամադեուս Մոցարտը Ավստրիայում, այսինքն Վիեննայի երգչախումբը, որում իր ժամանակին երգել է Մոցարտը, այդպես հետաքրքիր, շատ հետաքրքիր ընտանիք է նա երաժշտական։ Եվ հիմա մենք պարզապես մի փոքրիկ ստեղծագործություն մանկական, որ ասած փոքր ժամանակ արտասան են ֆիսոն մուլաբան, ավի ստողեց մախավան։ Ահա այս բանաստեղծության հիմա վրա գրված երգի երեխաների համար առաջին անգամ դատարկ չէ։